Ադրբեջանական բենզին են վաճառում հայաստանյան որոշ լցակայաններում։ Կօգտվե՞ք։ Թուրքի հետ բարեկամություն չես կարող անես։ Ինչ թշնամու հետ ո՞նց կարաս բարեկամ լինես։ Էն էլ թուրքի հետ։ Ոչ, ոչ։ Ինչա մի 100 դրամ էժան է դրա համար։ Ռուսաստանի բենզին մենակ բերեին։ Հիմա Ադրբեջանի ցորեն ա գալիս, ինչ իմանաս, մեջը թույն ա, ինչ ա, ինչ չի։ Թուրքը դարերով եկած, կյանքում այդ դարերով թշնամին բարեկամ չի դառնա։ Ադրբեջանական բենզին են ներկրում, Ես չեմ տեսել, ես մեքենան եմ, ես 500 ոնց լցում եմ, դեց էլ 500 լցում եմ, ես չեմ տեսել, չգիտեմ ես այդ։ Որ տեսնեք կօգտվեք։ Չէ, իհարկե ոչ։ Չէ։ Ինչու՞ չեք օգտվում։ Ես ինքս չեմ ուզում։ Չեմ ուզում։ Ասում ա, ձրի բաները մենակ մկան թակարդում են։ Չէ, եթե անունը Ադրբեջան է, չէ։ Ինչու, ի՞նչն է խանգարում։ Մեր թշնամիներն են։ Մեր այդքան քյորպա երեխեքի ամեկը մի տան ճրագ են։ Բան Եռաբլուրի ախպերությունը իմ քեռուս սպանել ա, իմ ընկերներիս, լավ-լավ ընկերներիս կոտորել ա, ես վիրավորվել եմ, գնամ հետը բարեկամություն անեմ։ Իսկ գոնե առևտրային հարաբերություն արժե՞ սկսել այս փուլում։ Ինչ առևտուր, այ քույրիկ ջան, այ աղջիկ ջան, առևտուրը որին ես ասում։ Ինչ առևտուր, ցավը տանեմ։ Բա մեր են զոհված, համ ասում ենք առևտուր, համ ծաղիկ ենք վերցնում, գնում Եռաբլուր։ Ինչ երեսով, հը՞։ Համ նրանից ենք լավ խոսում, համ սրանից, երկու երեսանի։ Բա մեր են ախպերների հոգին չթողնենք հանգիստ դեղ իրանց համար վայելենք։ Մարդ պիտի ուրանա, այդքանը որ ասի բարեկամանանք, համերաշխ լինենք, ես իմ ինչ, ես իմ ինչ։ Այնքան երեխեք կան առանց պապաների։ Ես իմ ընկերոջս երեխուն որ տեսնում եմ, այնքան բաներ եմ մտածում։ Իրան պապա չունի, բայց ես իմ երեխեքս հետ, ճիշտ է, ես իմ երեխուս համար որ բան եմ առնում, դրանց համար էլ եմ առնում, բայց ամեն օր չեմ կարող է տենց առնեմ։ Հիմա դրանց պապաներին մոռանանք։ Գնանք սրան ընտրենք, նրան, ավ ուզում ա ընտրվի, թե չէ մեզ են նայելու, քեզ են նայելու, կամ ինձ են նայելու։ Թե խաղաղություն են ապահովել ուղղակի։ Ինչ խաղաղություն, որ են լրագրողին ասում ա ծնոտը ջարդելու, հա, խաղաղություն ա դա։ Մենք ինքն էլ ա լրագրող եղել, չէ՞։ Երևի իրան էլ են ասել ծնոտը ջարդելու եմ, որ հիշել այդ բառը։